գործերի նախարարությունը ուղարկել է հայոց պատրիարքի ընտրության կանոնակարգը, որը բողոքի ալիք է բարձրացրել։ Ինչ նպատակներ է հետապնդում այդ քայլով Թուրքիան։ Այո, օրեր առաջ եկավ այդքան սպասված Սպորսոյայոց պատրիարքանի ընտրությունների հետ կապված Թուրքիայի ներքին գործերի նախարարության կանոնակարգը։ Սակայն կանոնակարգի մեջ կար մի կետ, որը բավականին խնդրահարույց է։ Ինչ առումով։ Դա երրորդ կետն է, որը հետևյալն է սահմանում. Թուրքիայի տարածքում գտնվող հայոց պատրիարքանի հայոց պատրիարքի թեկնածու կարող են լինել միայն հայոց պատրիարքանի ենթակա եպիսկոպոսները, այսինքն կարող են մասնակցել միայն Թուրքիայի ներսում գտնվող հայ հոգևորականները։ Ինչը արտառոց էր նախկինում, մինչև սա մշտապես եղել է հետևյալ դրույթը, որ կարող են մասնակցել ընտրություններին և ընտրվել Թուրքիայում ծնված, սակայն տվյալ պահին աշխարի տարբեր երկրներում ծառայող հայ եպիսկոպոսները։ Այսինքն սրանով սահմանափակում մտցվեց Թուրքիայում ծնված, սակայն աշխարհում այլ վայրերում հոգևոր ծառայություն անող հոգևորականների նկատմամբ։ Ինչու գնաց Թուրքիան այս քայլին։ Փորձը ցույց է տալիս, որ Էրդողանի կառավարությունը, իդեմս Էրդողանի, վերջին տարիներին փորձում է սահմանափակել Թուրքիայի ազգային փոքրամասնությունների իրավունքները և դրա շրջանակներում այդ ազգային փոքրամասնությունների մոտ դրսի ազդությունները հավասարեցնել զրոյի։ Այսինքն տվյալ քայլով Թուրքիայի իշխանությունները ցանկանում են նվազեցնել դրսի ազդությունը և ամբողջովին հայ համայնքը, հայոց պատրիարքանը վերցնել իրենց վերահսկողության տակ։ Հոգևորականության դժգոհությունը կարող է ստիպել թուրքական իշխանություններին այդ քայլ անել իրենց որոշումից։ Ուրեմն Թուրքիայի Հանրապետության ամբողջ պատմության մեջ եղել են դեպքեր, երբ խնդրահարույց է եղել, տարիներ շարունակ չեն ընտրվել կաթողիկ պատրիարքներ, չեն ընտրվել, սակայն ի վերջո միջին լուծում են գտել, բայց մշտապես պետության օգտին, ցավոք սրտի պետության օգտին է դա եղել։ Սակայն նման դեպք, որ ուլտիմատումի միջոցով հնարավոր լիներ արդյունքի հասնել, դեռ չի արձանագրվել։ Նույն այս վերջին իրադարձությունները, երբ առաջացավ Պոլսո պատրիարքի ընտրության հետ կապված այս խառնաշփոթը, 12 տարի առաջ Պոլսո արդեն հանգուցյալ պատրիարք Մութաֆյանը շատ ծանր հիվանդություն տարավ և չէր կարողանում իր պարտականությունները կատարել։ Եվ մի քանի տարի անց հայ համայնքի մեջ դժգոհությունները ստիպեցին, որպեսի խնդրով մտահոգ, հայ համայնքի կառավարմամբ մտահոգ, հայ համայնքի հոգևոր կյանքով մտահոգ անձինք բարձրաձայնեն նոր պատրիարք ընտրելու անհրաժեշտության մասին։ Սակայն նույն հայերի կողմից ընդունված դեռևս 1861 թվականի ընդունված կանոնությամբ և հետագայում կրկին նորից վերաշարադրված կանոնադրությամբ պատրիարքը ծմահեր, այսինքն միշտ պատրիարքը չմաներ, հնարավոր չէր։ Եվ սրա փոխարեն հայերը փորձեցին ուղղակի համապատրիարք հասկացություն մտցնել և ընտրել ևս մեկ այլ պատրիարք, ով զուգահեռ կարողանար տանել գործերը, սակայն պատրիարք լինելու էր նա, այսինքն Մութաֆյանը մնալու էր թիվ մեկը, սակայն համապատրիարքը իրականացնելու էր համայնքի հետ կապված բոլոր գործառույթները, դե ֆակտո պատրիարքի գործառույթները ինքն էր իրականացնելու, սակայն թիվ մեկը համարվելու էր դե յուրը պատրիարք Մութաֆյանը։ Սակայն թուրքական իշխանությունը ամեն ձև դա մերժեցին, հաջորդը փորձեցին Մութաֆյանին ուղակի ճանաչել անգործունակ օրենքով և բժշկական թղթեր ներկայացրեցին և դատանով պատրիարքը ճանաչվեց անգործունակ, որով հիմքեր ստեղծվեցին նոր պատրիարքի ընտրության, սակայն պետությունը կրկին դա էլ արգելակեց, գնացին պատրիարքական փոխանորդի ընտրության գաղափարով, սակայն ցավոք սրտի ընտրված պատրիարքական փոխանորդ արքեպիսկոպոս Գարգին Բեկչյանով Գերմանիայի թեմի առաջնորդները վերադարձավ Սպոստպոլիս, Կոստանդնուպոլիս, Ստամբուլ և կարողացավ ընտրվել, սակայն թուրքական իշխանությունը նրան ևս չճանաչեցին, այդ ընտրությունները չճանաչեցին օրինական, թեև ամեն ինչ իրականացվել էր հայոց եկեղեցական օրենքներին համաձայն, սակայն ինչպես գիտենք Թուրքիայում պետք էր նաև պետության հավանությունը փոխպատրիարքի, այսպես ասած իրենք ինչպես են ասում, կամ պատրիարքան փոխանորդի հաստատման համար, և Գարեգին Բեկչյանը ցավոք
ուղակի նեղված, նեղացած լքեց Պոլիսը եւ հեռացավ եւ մնաց, այսպես ասած, այդ պաշտոնը արքեպիսկոպոս Արամ Աթեշյանին, եւ այս տարվա արդեն մարտին Պատրիարք Մութաֆյանի մայից հետո հնարավորությունը ձեռնվեց նոր ընտրություն, արդեն ընտրություններ դե յուրը բացվեց ճանապարհ ընտրությունները անցկացնելու, թեև մի փոքր կրկին պետությունը ձգձգեց կանդրության ուղարկելը, սակայն ի վերջո հանդիպումները նախագահ Էրդողանի հետ, ներքին գործերի նախարարի հետ, հայ հոգևորականների եւ աշխարհիկների կարողացան ստիպել, որպեսզի շատ շուշանակ, քանի որ արդեն նշանակված է Պատրիարքի ընտրության օրը, դեկտեմբերի 11, արդեն կա նախաձեռնող խմբի աշխատանքները ընտրությունների կազմակերպման հետ կապված, աշխատանքների հետ կապված արդեն կա, սակայն վերջի պահին իշխանները նոր փաստի առաջ կանգնեցրեցին համայնքին։ Հիմա այս մասում, ինչքան առաջ կգնան մեր հոգևորականները, ում է սա ձեռնատու և ինչու Թուրքիան վերջի պահին գնաց այս քայլին։ Նայեք, երկար ժամանակ սպասում էին, որ Պատրիարքի ընտրության հետ կապված այդ կանոնադրությունը կամ կանոնագիրքը, կանոնակարգը, ինչպես կարելի անվանել, գա, եւ դա եկավ։ Ընդհանրապես 2 ամսից ընտրություններն են, սակայն այդ սահմանափակումով ինչու ձեռք չի տալիս այ համայնքին։ Ուրեմն Պոլսո հայոց Պատրիարքանը չունի հոգևորական աճեցնելու որևէ կրթական կենտրոն, այսինքն Երուսաղեմն է մյուսը, մյուսը Էջմիածինն է, որտեղ որ հոգևոր կրթություն կարող ստանալ, եւ այս որոշումով արգելվում է դրսից որևէ մեկը գալ։ Ստիպված պետք է ընտրեն տեղում եղած եպիսկոպոսներին, իսկ դրանք սահմանափակ են, ավելին հենց թուրքական իշխանությունների ազդեցության տակ են։ Ինչու արեց, քանի որ այս սա էր պատճառը՝ պահել համայնքը, պահել պատրիարքանը իր ազդեցության տակ, եւ կարծես վերջին դեպքերը ցույց են տալիս, որ իրեն այդպես տասվել է։ Թուրքիայի այս որոշումը մեկնաբանեցին գլխավոր թեկնածուները Պատրիարքի։ Գլխավոր թեկնածուն հենց ներկայիս Պատրիարքան փոխանորդ եպիսկոպոս Մաշալյանն է, ով դժգոհություն հայտնեց, առերևույթ ասաց. «Մենք ողջունում ենք, որ ժամանակին եկավ, առանց ուշացման ողջունում ենք կետերը, բավականին ինչ որ նախկինում է», սակայն նշեց, որ վիճելի կետ կա։ Սանով սահմանափակվեց իր խոսքը, քանի որ սա իր օկտին էր այս իրականում, քանի որ եթե Բեկչանը նախկինում ֆավորիտ էր համարվում, այս դեպքում Բեկչանը այլևս չի կարող մասնակցել եւ ոչ մեկ չի կարող մասնակցել, այդ թվում Գուգարաս թեմի առաջնորդը, նույնպես նախորդ անգամ հայտարել էր Պոլսի Պատրիարքանի ընտրություններին մասնակցելու մասին, սանով նա եւս խաղից դուրս մնաց ցավոք սրտի, եւ Բեկչանը խաղից դուրս մնաց, որոնք բավականին ուժեղ թեկնածուներ էին եւ թուրքական իշխանությունների համար անցանկալի անձիք էին համարվում։ Ելույթով հանդես եկավ նաեւ քննադատությամբ այդ կետի նաեւ նախկին պատրիարքական փոխանորդ, որը իշխանությունների կողմից էր նշանակվել, փոխպատրիարք, այսպես ասած, որը գոյություն չունի հայ եկեղեցական կանոնակարգում, արքեպիսկոպոս Աթեշյան, այդքան սկանդալների կենտրոնում հայտնված Աթեշյանը, նա բավականին էլ սկանդալային հայտարարություն արեց, նշելով, որ ինք ոչ միայն չի ընդունում այդ իշխանությունների կետը, որ պետք է միայն Պոլսո հայոց Պատրիարքանի ենթակա եպիսկոպոսները կարողանան թեկնածություն առաջադրել, այլ նաև մեղադրեց Պոլսի մյուս հոգևորականներին այդ օրենքի ընդունմանը նպաստելու մեջ։ Այսինքն, ըստ Աթեշյանի, հենց Պոլսո հայոց Պատրիարքանի այլ հոգևորականներն են ստիպել, որպեսզի նման օրենք լինի, արգելվի դրսից մյուս հայ հոգևորականներին մասնակցել Պոլսո Պատրիարքանի ընտրություններին։